Մինասյան Գագիկ, Արտի մահապարտների առաջին դասակի հրամանատար։ Ես շնորհավորում եմ բոլոր մեր տղաներին, բոլոր հայ ազգին այս լավ օրվա կապակցությամբ, ցանկանում եմ առողջություն, խաղաղ երկինք, որտեղ որ մենք կռիվ գնացինք, ասինք մենք գնանք, թող մեր երեխեքին չհասնի, ու տենց էլ եղավ, փառք Աստծուն, թող կռիվ չլինի։ Պատերազմում բնական է, վիրավորել են լինում, զոհել են լինում, որ գրադը աշխատում էր, դե ասեն տղաներ բոլոր գիտեին, որ որտեղ են գա, որտեղ էլ երբեք չին գնի, էլի։ Հիմա երկու հոգի ասան, որ մի հատ տեղ մտնեմ, մի հատ շուն կար, այդ շունը մտնում էր, քաշում հանում էին, շուն կար, իրանցից առաջ էր մտնում։ Այդտեղ էլ ով էր նայում, վիրավոր կամ բան, շատ բաներ կար։ Կարևորը, որ թող իրոք խաղաղություն լինի։ Վահագն Ղուկասյան, մահապարտների ջոկատի 5-րդ դասակից, Ուջան։ Կարևոր էր այս հաղթանակը հայ ազգի համար ընդհանուր, որովհետև վաղուց ի վեր մեր հողերը բռնակալության մեջ էր և վերադարձրեցինք անպայման։ Կապը ստեղծվեց մեր հայ ազգի բնակչության հետ Արցախում, ճանապարհ բացվեց, միջանցքը մարդասիրական, և այդտեղից հաջորդեց հերթական մյուս հաղթանակները, մեր ազատագրելով, պաշտպանելով մեր ժողովուրդներին, մեր կանանց, երեխաներին, որպեսզի հանգիստ, խաղաղ կարողանան ապրել, որպեսզի շատ մեծ նշանակություն ունեցող հաղթանակ էր սա, որը որ մենք ոչ թե պատերազմում ենք, այլ ընդամենը ազատագրում ու պաշտպանում ենք մեր ժողովրդին։ Հիմա ես շնորհավորում եմ անպայման բոլոր մեր հայ ազգին, հանձինս ազատամարտի մասնակցած ընտանիքների մայրերին, անպայման, որ ծնել և սնել են, աճեցրել են նման զավակներ, ովքեր կարողացան պաշտպանել իրենց մայրերին առաջի հերթին, իրենց երեխաներին և հետո մնացած բոլորիս։ Շատ շնորհավորում եմ հիմա ներկայիս տեղ մարտական ընկերներին, շնորհավորում եմ զոհվածի ընտանիքներին, փառք ընկած ընկերներին, բայց իրանց ընտանիքը հաստատ հպարտանում է, որ իզուր չեն զոհվել մեր ընկերները։ Շնորհավորենք մեր ազատամարտիկներին, բոլորին, փառք մեր ընկած տղաներին։ Շատ բան եմ լավ հիշում, բայց դա հնարավոր չէ էլի պատմելը, Օրինակ, ես հիշում եմ, դա անչափահաս էր պատերազմը։ Դուք։ Ես էլ շատ բան հիշում եմ։ Հիշում եմ, որ ամենավատ պահերին, ամենանեղ պահին հանկարծակի մեր ընկերներից մեկը երգեց, դառնացել է այս օրերը ու կանգնեց։ 15 րոպե հետո մյուս ընկերը սենց արեց. «Ծանրացել է հոգուս», ու մենք արդեն այդտեղ սկսեցինք ծիծաղել։ Գնացություն։ Իրականում պատերազմը դժվար կարանաս նկարագրես, էլի, դա հնարավոր չի ասես։ Հնարավոր չի, էլի, ասենք, պատերազմ։ Միտեղ որ մարդիկ են զոհվում, դա հնարավոր չի։ Բայց այն որ հաղթել ենք, դա արդեն պարծենալու է։ Մհեր Խեչոյան, Ճուտը։ Դուք Վահրամ Զաքարյան, Պտղ։ Զավտրիկ։ Պարոն Պողոսյան, մի բան է դուք կհիշեք։ Որ շատ բաներ կա հիշելու, բայց հումորային հիշելու բան կա, ուրեմն այդ Զավտրիկ մականունը որ ստացել եմ, դա 92 թվականի սեպտեմբերի 11, սեպտեմբերի մարտերից առաջ էր, առավոտ շուտ էր, արդեն դուրս էինք եկել այդ նախքան ճակատը, նստած էինք տղաներով։ Իհարկե Սամվել Շահմուրադյանն է, գրող հրապարակախոս հետներս։ Սա շուռ եկա, ասի, տղեկ, ո՞վ ա հաց կերե։ Սա ասին, Ջենքյանները, ասի, քելեք մի հատ զավտրիկ անենք, որտեւ հանկարծ որ խփնվենք, թուրքը որ փորներս բացի, տենա որ կուշտ փորով ենք եկել զոհ, էլի, սովոր զինվորը մահանում է, իսկ կուշտ փորով զինվորը զոհվում է։ Այդից այդ մականունը այս Զավտրիկը կպավ։ Մականունը ինձ շատ մեծ պահեր էր, իրոք։ Ես ասում եմ, խոնարհում ենք մեր ընկած բոլոր ընկերների առջև, մեր հերաբների առջև, ցանկանում ենք այսուհետև, որ մեր ազգի եւ ժողովրդի երբեք, երբեք պատերազմական դրություն չստեղծվի։ Խաղաղություն լինի մեր ազգի։ Մեջքի կանգնած է բանակն հայկական, ու թե ազերին նորից հարձակվի, սահմանդ Կասպից ծովին կհասնի, ու թե ազերին նորից հարձակվի, սահմանդ Կասպից ծովին կհասնի։